Ողջույն, սիրելիներս։ Մենք այսօր կգործենք այս աբադոկը։ Սա գլխի վրա ավելի գեղեցիկ է լինում, այդպես այս մեջտեղի հատվածը։ Սա գործել եմ երեխաների համար։ Հիմա չափսը կասեմ։ Մի կողմը, հա, այսպես մի կողմը, եթե հաշվենք 18 սանտիմետր է լինում։ Հիմա ես ձեզ կասեմ մեծերի համար ինչպես կարող եք հաշվել։ Այսպես կարող եք նկարել, սրանք այս 14 օղակ, 18 օղակ, այսպես 4 համարի շուղով 20 օղակ եք հավաքում, 5 համարի շուղով 18, 6-ով 16 օղակ, 7-ով 14, գործում եք 23 սանտիմ, միայն կեսը վերաբերվում է այս կեսին։ 23 սանտիմետրից հետո արդեն գործում ենք սա, հետո շարունակում եք կրկին 23 սանտիմետր։ Եվ նույնը մանկականը։ Մանկականը 4 մմ անցը 16, 5-ը 14, 6-ը 12, այդպես։ Եթե ավելի մեծ է գլուխը, քան 58 սանտիմետրը, ավելի մեծ գլխի համար 24-ից 25 սանտիմետր է գործում միայն կեսը, միայն այս հատվածը։ Հիմա նախշը բավականին հեշտ է։ Միայն գործում եք մեկ շարք, հա, կարելի այդպես ասել, մնացած շարքերը գործում եք այնպես, ինչպես որ կա։ Այստեղ ես հավաքել եմ 10 օղակ, պարզապես հենց ձեզ ցույց տալու համար, կարծում եմ հասկանալի կլինի, ինչ եմ գործում, որովհետև նախշը ինքը շատ հեշտ է։ Ուրեմն առաջինը գործում ենք կամ հանում։ Այս շարքը ամբողջը գործում ենք ուղիղ, ներսի կողմից, այսպես, ներսից գործում ենք ուղիղ։ Վերջինը կրկին գործում ենք ուղիղ։ Հաջորդ շարքը, առաջինը հանում ենք այսպես, գործում ենք մեկ ուղիղ, բայց տակից, նայեք այս տակի անցքից, այստեղից, մեկ ուղիղ, այսպես սովորական, մեկ ուղիղ, նայեք երևում է տակի անցքը, այսպես, մեկ տակից, մեկը սովորական, կրկին, մեկը տակից, մյուսը սովորական։ Եթե ցանկանում եք ավելի լայն, ես վերջինն էլ ուղիղ, եթե ցանկանում եք ավելի լայն գործեք, ապա պետք է այնպիսի թիվ հավաքեք, որ զույգ լինի։ Կրկին հաջորդ շարքը, առաջինը հանում ենք, գործում ենք մեկ հատ այստեղ տակից, մեկը սովորական, մեկը գործում ենք տակից, մեկը սովորական։ Եվ այսպես գործում ենք քանի սանտիմետր, որ ցանկանում ենք, այսինքն մեր ցանկացած չափսը 23, 24 կամ 18 կամ 10, հա՞։ Չէ, սա սովորական պետք է գործենք։ Եվ վերջինը ուղիղ։ Հաջորդ շարքը կրկին նույնը, մեկ տակից, մեկ սովորական, մեկը տակից, մեկը սովորական, մեկը տակից, մյուսը սովորական, այսպես գործում ենք մի քանի սանտիմետր, քանի սանտիմետր, որ ցանկանում ենք։ Հիմա ես երկու շարք էլ կգործեմ և արդեն կգործենք մեջտեղի հատվածը։ Նայեք այս տակից, որ պետք է գործենք, արդեն մեզ մոտ ձևավորվում է որպես ուղիղ։ Նայեք այստեղ ուղիղ են, այսպես երևում է, որ պետք է դա գործել տակից։
Մի քանի շարք որ բարձրանաք, արդեն էլ ավելի պարզ կերևան այս հատվածները, հյուսքերը, որ դուք արդեն կողնորոշվեք, որտեղից որը պետք է գործել տակից։ Այսինքն ամեն տակից գործելունը, դա այդ շարքը երևում է հյուսքեր սովորական ուղիղ։ 1-ը տակից, 1-ը սովորական։ Նայեք, այստեղ արդեն հյուսքերը երևում են։ Սա արդեն տակից է, սա սովորական։ Ահա, լավ, երկու շարք էլ գործեմ, որ երևա, որտեվ կարծես թե շատ փոքր է։ Այս շարքն էլ և վերջ։ Նայեք, արդեն էլ ավելի պարզ է երևում։ Ինչքան բարձրանաք, այնքան ավելի պարզ եք տեսնելու և կհասկանաք, որ դա պետք է գործեք տակից։ Հիմա գործում ենք մեջտեղի հատվածը, առաջինը հանում ենք, սա գործում ենք թարս և երկու ական փակում ենք թարս, այսպես։ Վերջին, սա թարս և վերջինը ուղիղ։ Հիմա հաջորդ շարքը գործում ենք բոլորը թարս։ Թարսը գործում ենք ետևի թելից։ Վերջինը ուղիղ։ Այս շարքում գործում ենք բոլորը ուղիղ։ Այս շարքում էլ ենք գործում բոլորը ուղիղ։ Այս շարքում գործում ենք բոլորը թարս։ Վերջինը ուղիղ։ Հիմա սկսում ենք ավելացնել, որպեսի ունենայինք այնքան քանակ, ինչքան որ մենք էստեղ սկզբում հավաքել ենք հիմա։ Քանի որ մենք փակելուց առաջին, սա երկրորդը, հա, կարելի ասել, եւ նախավերջինը չենք գործել, գործել ենք, այսինքն չենք, հա, փակել, մեկ թարս ենք գործում, հաջորդը այստեղ ներքևից, նայեք, ներքևից թել ենք վերցնում, գործում ենք թարս։ Եթե կդժվարանաք այդպես, վերցնում եք այս թելը, տեղադրում եք այստեղ և նոր գործում եք թարս։ Եվ սա կրկին թարս։ Եղավ 2, 4, կրկին, սա, նաև, իդեպ, կարող եք այս ուղղակի այդպես հնարավոր չի, ուզում եի ավելի հեշտացնեի ձեր աշխատանքը, բայց այդպես հնարավոր չէր։
Եվ սա արդեն մենք 3 հատ փակել ենք, հիմա 3 հատ պետք է ավելացնենք, 3 անգամ։ Ահա, մեզ մոտ այստեղ պետք է լինի 8, 2, 4, 6, 8։ Ահա, սա գործում ենք թարս եւ վերջինը գործում ենք ուղիղ։ Ահա, մենք ավելացրեցինք, հիմա գործում ենք այնպես, ինչպես որ սկսել էինք գործել։ Մեկը տակից, մեկը սովորական։ Մեկը այսպես տակից, մյուսը սովորական։ Տակից, սովորական եւ վերջինը ուղիղ։ Եվ այսպես շարունակում ենք արդեն մնացած կամ 23 սանտիմետրը կամ այնքան ինչքան որ դուք եք գործել։ Այսքան տակից, նորմալ, տակից, ես այսպես մի քանի շարք բարձրանամ, որպեսզի տեսքը երևա։ Հետո կարում եք իրար արդեն։ Առաջինը հանում ենք, տակից, նորմալ։ Միշտ էսպես ենք գործում։ Ինձ թվում է արդեն երևա այստեղ, ահա նայեք, երևում է այս մեջտեղի հատվածը, ինչպես ենք մենք գործել։ Եվ հետո արդեն իրեն պտտեցնում եք եւ սկսում կարել այս առաջին թելիկներից։ Պտտեցնում եք թարս, հա, սա ուղիղ երեսն է, որտեղ թարս երեսը մեզ մոտ էսպես է երևում։ Սա ուղիղ երեսն է, պտտեցնում եք էսպես։ Եվ հենց այս առաջիններից իրար եք կարում եւ վերջ։ Եվ պատրաստ է աբադոկը։ Ինչ թելով որ ցանկանում եք կարող եք գործել, եթե ինչքան հաստով գործեք, այնքան գործվածքը լավ հաստ կերևա, ավելի շքեղ կլինի տեսքը, սա ավելի նուրբ է։ Այս հատվածներն էլ ավելի այդպես արտահայտիչ կլինեն։ Կարող եք երկու թելով գործել, ինչպես որ ցանկանում եք։ Սա աբադոկի մեջ բարդություն բացարձակ չկա, միայն այս հատվածն է չափսերը, ես ձեզ ասեցի։ Եվս մեկ անգամ ցույց տամ, կարող եք նկարել։ Այսպես։ Սա շատ հեշտ աբադոկ է։ Ահա, այսօր այսքանը կհանդիպենք շուտով, մեզ մոտ կարծես թե արև է դուրս եկել, արդեն երևի մի քանի օր նորմալ կլինի, կհասնենք մեր մանկական հագուստը գործել։ Այսքան երկար ժամանակ չի ստացվում, որպեսզի գործենք։ Քանի որ աշունը արդեն կարող եք սկսել նաև ապադոկներ։ Այսօր այսքանը, պակամ։